Շնորհակալություն, դուք գիտեք, հայտնի է իմ դիրքորոշումը այս 3 տարիների ընթացքում մարությանի կառավարման արդյունավետության վերաբերյալ։ Ես մշտապես հայտարել եմ և թվերով էլ ցույց եմ դրել, որ այն կառավարումը, որը իրականացվել է, դա ձախողված կառավարում է եղել, և մենք տեսնում ենք նաև, որ այդ ձախողումը արձանագրվել է ոչ միայն քաղաքային տնտեսության մեջ, այլ նաև քաղաքական փոխհարաբերությունների մեջ, որովհետև Երևանի ավականին քաղաքական մարմինն է, Երևանի քաղաքապետը քաղաքական պաշտոն է։ Ես նաև հասկանում եւ ընդունում եմ, որ մեր քաղաքացիներից շատերի համար այս տրամաբանությունը անընկալելի է, եւ այն մարդիկ, ովքեր գտնում են, որ Մարությանի գործունեությունը դրական անդրադարձ է ունեցել, իրենք չեն հասկանում իշխանության քաղաքապետի փոփոխության շարժառիթները, բայց այդուհանդերձ ֆիքսենք, որ քաղաքապետը առաջնային մանդատ չունի և ավականին այո կարող է այդ փոփոխությունը իրականացնել։ Մենք չենք միացել այս նախաձեռնությանը, որովհետև այն պատճառները, որոնք հնչեցին, ավելի շատ ներկուսակցական են, ավելի շատ ներքաղաքական խնդիրներից են բխում, և մենք այդտեղ վերապահում որպես այդպիսի ինչ ունենք և գտնում ենք, որ եթե իրենք նոր այս պատճառաբանություններով ցանկանում են փոփոխություն իրականացնել, ապա դա իրենց իրավունքն է և մենք այդտեղ անելիք չունենք, բայց այդուհանդերձ Մարությանի գործունեության մասին շատ է խոսվել և դեռ կարծում եմ շատ է խոսվելու։ Այլ բան է նաև, թե ինչպիսի կառավարում կլինի ապագա 2 տարիներին, և մենք որպես ավականու անդամներ կրկին հանձնարարու ենք վերահսկելու նոր քաղաքապետի գործունեությունը, բայց իմ տպավորությամբ վերջին տարիների ընթացքում, և այսօր ինձ հիշացրեցին, որ ես դա հրապարակային եմ ասել, քաղաքապետի առաջի տեղակալ Հրաչյա Սարգսյանը գոնե այն մասով, որքանով մենք փոխհարաբերվել ենք քաղաքային տնտեսության վերաբերյալ, ցուցաբերել է բանիմացություն, և հույս հայտնեմ, որ մենք առնվազն որևէ մասով հետընթաց եղած վիճակից չենք ունենա։ Պատճառներից մեկը ուզում եմ ավելացնել, պարոն Խաժակյան, այո, ներկուսակցական և քաղաքական խնդիր է, բայց այդ պատճառը բերելու է և արդեն բերում է նաև քաղաքի կառավարման դանդաղեցմանը և ճգնաժամերը առաջացնում նաև քաղաքային հարցերի լուծմանը, այսինքն մենք գլխավոր շարժառիթը իրականում դա այո պատճառը, որ ստեղծվել է այդ խնդիրները քաղաքական են, բայց դրանք իրենցից բխեցնում են նաև խնդիրներ քաղաքային կառավարման մեջ, և մենք դրա համար առաջարկել ենք թեկնածու, ով չի հանդիսանում մեր կուսակցության անդամ, այսինքն առաջնային խնդիրը ոչ թե կուսակցական հարցերն են, այլ քաղաքի կառավարման խնդիրների լուծման արդյունավետություն։ Ես ներողություն եմ խնդրում, գործընկերներս էլ գուցե սրան հետագայում առադառնան, օրինակ երբ մենք քննարկում ենք 19-20 թվականի բյուջեների կատարողականները, դրանք պարզապես անընդունելի ցուցանիշներ էին, և եթե մենք այդ ժամանակ արդեն իսկ արձագանքեինք նման ցուցանիշներին, ապա հիմա գուցե նոր քաղաքապետը արդեն ավելի շատ հունի մեջ մտած լիներ, ավելի շատ խնդիրներ լուծված լինեին, և սա է հենց պատճառը, որ ամեն ինչ տեսանելի էր, այսինքն դուք փորձել եք այսքան ժամանակ պաշտպանել կամ աշխատել, փորձել աշխատել, չի ստացվել, բայց այդուհանդերձ դրանից տուժել է քաղաքը։ Պարոն Մանրիկյան, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը հայտարարեց, որ միանում է գործընթացին, պարոն Խաժակյանը ներկայացրեց իր դիրք